Դուք հայտարարում եք, որ բացահայտված է մարտի 1-ը։ Այո, իհարկե, մարտի 1-ը բացահայտված է, բայց մեղավորները դեռևս պատահված են։ Ամենատարբեր պատճառներով, այդ թվում ձեզ հայտնի իրավական մի շարք որոշումներով, բայց նաև ձեզ ասեմ, որ այն, որ միջև հիմա մարտի 1-ի մարդասպանները հայտնաբերված չեն, դա չի նշանակում, որ այդպես չի լինի։ Ընդհանրապես լինում են այդպիսի դեպքեր, մանավանդ գիտեք, ամենամեծ խնդիրը հետևյալն է, կամ մեծ խնդիրներից մեկը, որ նաև քրեական գործի վարույթներով հիմնավորվել ապացուցվել է, որ նախաքննությունը 2008 թվականի մարտի 1-ից անմիջապես հետո ոչ միայն ամբողջ ջանքերը չի գործադրել, որպեսզի տեղի ունեցած հանցագործությունը բացահայտվի, այլև բոլոր հնարավոր ջանքերը գործադրվել են, որպեսզի բացահայտումը կամ դժվար լինի կամ անհնար դառնա։ Ես ձեզ մի դրվագ հիշեցնեմ միայն, որ օրինակ այստեղից հավաքված պարկուչները հետագայում քրեական գործի շրջանակներում փոխվել են, եղած իրական պարկուշները փոխարինվել են այլ պարկուշներով և այսպիսի բազմաթիվ դեպքեր։ Պատկերացնել կարելի է, թե այս ամեն ինչը ինչ հետևանքներ է բերում, բայց դա կապ չունի մեր իմ ամենայն դեպս ընկանով, որքանով ես կարող եմ դիրքորոշում արտահայտել իրավապահ մարմինների վերաբերյալ, իմ դիրքորոշումն այն է, որ լիարժեք և ամբողջական մենք պետք է հասնենք բացահայտմանը, և դա մեր օրակարգից դուրս չի եկել, դուրս չի գա։ Ինչ համոզմամբ եք հայտարարում, որ բացահայտված է։ Չէ, ես հիմա էլ եմ համոզմամբ հայտարարում, որ բացահայտված է։ Եվ դուք գիտեք, որ քրեական գործ է եղել, դատավարություն է եղել, դատակրություն է եղել, այդ քրեական գործը դե կարճվեց իրավական մեկնաբանությունների բերումով, որը այլ հարթության խնդիր է։ Այսինքն, երբ որ ես ասում եմ բացահայտված է, ես նկատում եմ իրականությունը, ինչ քայլերի, ինչ հերթականություն է տեղի ունեցել։ Ի վերջո եկեք բան չանենք, չմոռանանք, որ քրեական գործի շրջանակներում ինչեր է պարզվել, պարզվել է, որ ջոկատներ են կազմվել, պարզվել է, որ ապօրինի վճարումներ են արվել, պարզվել է, որ դա արվել է բանակի հովանու ներքո, եւ այլ այո, պատասխանատուները, հիմնական պատասխանատուները դատարանում էին, բայց հայտնի հանգամանքների պայմաններում նրանք փորձ է արվում այնպես անել, որ նրանք, ես չեմ ուզում, հնարավոր համարում եք, ես չեմ ուզում հիմա կներեք, ես ուղղակի չեմ ուզում, որ մեկնաբանեմ իրավական անբողոքարկելի որոշումներ, որոշումը կայացված, բոլորս պետք է ընդունենք իգիտություն, բայց ես հիմա այլ եմ ասում, որ սահմանադրական դատարանի որոշումը, այդ թվում սահմանադրական եւ այն որոշումները, որոնք բողոքարկելի չեն, բայց այն որ արդարացվել է, նշանակում է սա ընդունվում է իգիտություն։ Դե գիտեք, հիմա ես չեմ ուզի ձեզ այդ իրավական քննարկման մեջ մտնել, որովհետեւ խոսքը այնտեղ բոլորովին ուրիշ բանի մասին է, բայց որ մարտի 1-ը բացահայտված է, առնվազն միջև կատարողների մակարդակ բացահայտված, այսինքն բուն կատարողները հայտնի չեն, իսկ մնացած շղթաները ոնց են աշխատել, իհարկե բացահայտված։ Պարոն վարչապետ, այդ համատեքստում ամբողջ հարցը կարելի ասել համարում է բացահայտված, գիտեն ովքեր են մեղավորները, մոտ ապագայում հնարավոր է այդ ամբողջը բացահայտված արդեն ներկայացնելությանը։ Ես այդ հարցերին կներեք, դրանք այդ հարցերին ես չէ, որ պետք է պատասխանեմ, ես արդեն ասացի, որ իմ դիրքորոշումն այն է, որ այո, այդ ամենը պետք է բացահայտվի, բայց դա արդեն մեր իրավապահ մարմինների խնդիրն է, իրենք պետք է այդ խնդիրը լուծեն։ Շնորհակալ եմ։